Hans Christian Andersen, Արքայադուստրը Սիսեռահատիկի վրա։ Կար, չկար մի արքայազն կար։ Նա ուզում էր ամուսնանալ մի արքայադստեր հետ, միայն թե իսկական արքայադուստր լիներ։ Շատ աշխարհներ ման եկավ արքայազնը, որպիսի իր ուզածը գտնի, բայց իզուր։ Արքայադուստրեր շատ կային, բայց իսկական արքայադուստր էին նրանք, թե ոչ, ոչ մի կերպ պարզել չէր կարողանում արքայազնը, բոլորն էլ ինչ-որ մի պակասություն էին ունենում։ Եվ ահա նա տուն վերադարձավ շատ վշտացած, չէ՞ որ շատ էր ուզում իսկական արքայադուստր գտնել։ Մի անգամ երեկոյան եղանակը խիստ վատացավ, որոտում էր ամպրոպը, փայլատակում էր կայծակը, անձրևն այնպես էր թափվում, ինչպես դույլով ջուր թափես։ Ահա այդ ժամին քաղաքի դարպասը բախեցին, և ծերունի թագավորը գնաց բանալու։ Դարպասի առաջ կանգնած էր մի արքայադուստր, բայց Տեր Աստված, ինչի էր նման նա։ Ջուրը հոսում էր մազերից ու հագուստից, լցվում մաշիկների մեջ և դուրս հոսում կրունկներից, բայց նա ասում էր, թե ինքը արքայադուստր է։ «Դա մենք ինքներս կստուգենք», մտածեց ծեր թագուհին, բայց ոչինչ չասաց։ Մտավ ննջարան։ Այստեղ նա մահճակալից հավաքեց բոլոր ներքնակներն ու բարձերը, տախտակի վրա մի սիսեռահատիկ դրեց, հետո այդ հատիկը ծածկեց 12 ներքնակով, իսկ ներքնակների վրա էլ 12 հատ վերմակ դրեց, որոնք լցված էին փափուկ փետուրներով։ Արքայադստերը պարկեցրին այդ մահճակալին, և նա ամբողջ գիշեր այդտեղ պարկած մնաց։ Առավոտյան նրան հարցրին, թե ինչպես քնեց։ «Օ, սոսկալի վատ», ասաց արքայադուստրը, «ամբողջ գիշեր համարյա աչք չեմ փակել. Աստված գիտե, թե ինչ էր ընկել իմ անկողնուտակ, ես պարկած էի ինչ-որ մի կոշտ բանի վրա, և հիմա ամբողջ մարմինս կապտուկներով է ծածկվել, ուղակի սարսափելի է»։ Ահա այդտեղ բոլորը հասկացան, որ դա իսկական արքայադուստր է, չէ՞ որ նա 12 ներքնակի ու 12 վերմակի տակից էլ զգացել էր սիսեռահատիկի կոշտությունը։ Այդքան քնքուշ և զգայուն կարող էր լինել միայն իսկական արքայադուստրը։ Արքայազնը նրան կին վերցրեց իրեն, վերջապես չէր կասկածում, որ իսկական արքայադուստր է գտել։ Իսկ սիսեռահատիկը տարան դրեցին թանգարանում, և եթե որևէ մեկը չի գողացել, ուրեմն մինչև հիմա էլ դրված է այնտեղ։